2023-ին լոռու մարզպետի աշխատակազմին պետ բյուջեից հատկացվել էր 13 միլիարդ 313 միլիոն դրամ, որից ծախսվել էր 13.1 միլիարդը։ Մարզխորհրդի նիստում ցուցանիշները ներկայացրեց Արամ Ղազարյանը։ Նախորդ տարի մարզի համայնքների վարչական բյուջեի եկամուտները եւ պաշտոնական տրանսֆերները կազմել են 11 միլիարդ 230 միլիոն դրամ, 2024-ին լոռու մարզին հատկացվել է շուրջ 9 միլիարդ 802 միլիոն դրամ դոտացիա։ 2023 թվականի տրամադրված ֆինանսական համարտեցման դոտացիայի չափը 2022 թվականի համեմատ աճել է 505.1 միլիոն դրամի չափով, կամ 8%-ով։ 2024 թվականի նախատեսված ֆինանսական համարտեցման դոտացիայի չափը 23 թվականի համեմատ աճել է 2.958.5 միլիոն դրամի չափով։ Մարտի 1-ի դրությամբ մարզում բնակություն է հաստատել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 1663 ընտանիք, 6075 անձ։ Նրանց աջակցություն ցուցաբերելու նպատակով լոռու մարզպետի աշխատակազմին հատկացվել է 400 միլիոն դրամ։ Հաստացից ամսը կազմել է 340.6 միլիոն, որից 30.2 միլիոն դրամ կենցաղային տեխնիկայի ձեռբերում և բաշխում առանձին կացաններով տեղավորված հայրենակիցների համար, 5.3 միլիոն դրամ անկողնային պարագաների ձեռբերում և բաշխում ըստ բնակավայրերի, 27.4 միլիոն դրամ սննդի փաթեթների տրամադրում, 1.4 միլիոն դպրոցահասակ երեխաների համար պայուսակների ձեռբերում իրենական գիտություններով, 8 միլիոն ֆինանսական աջակցություն հիգիենայի պարագաներ։ 2023-ին մարզում իրականացվել են շուրջ 10 միլիարդ դրամի ճանապարհաշինական աշխատանքներ, ներառյալ սուբվենցիոն ծրագրերը։ Հիմնանորոգվել է մոտ 107 կիլոմետր ճանապարհ, որից 29 կիլոմետր ներհամայնքային ճանապարհներ սուբվենցիոն ծրագրով։ Ընդհանուր առմամբ լոռու մարզում 2018-2023 թվականների ընթացքում պետական բյուջեից հաստացի ֆինանսավորվել տվյալ տարիներին միջ գերատեսչական հանձնաժողովի կողմից հաստատված 352 սուբվենցիոն ծրագրեր, ընդհանուր մոտ 16.7 միլիարդ դրամ պայմանագրային աջակցություններով, որից պետական բյուջեի մասնաբաժինը կազմում է 8.7 միլիարդ դրամ։ Մարզում նախորդ տարի գյուղատնտեսական մշակաբույսերի ցանքատարածությունները կազմել են 22.8 հեկտար, 819 հեկտարով ավելի 2022-ի համեմատ։ Մշակվում է մարզում արկավարելահողերի շուրջ 52%-ը։ 2023-ին մարզում ավելացել է կամավոր ատեստավորված ուսուցիչների թիվը։ 2022-ին ատեստավորվել է 64, 2023-ին 224 ուսուցիչ։ 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրով աշխատանքներ են իրականացվում մարզի 37 մանկապարտեզում և 38 դպրոցում։ Առողջապահության բնագավառում նախորդ տարի ներդրումների ծավալը կազմել է 2.6 միլիարդ դրամ։ Ընթացիկ տարում իրականացվելիք ծրագրերն ավելի շատ են։ Լոռու մարզպետը հույս հայտնեց, որ համախմբված աշխատանքի շնորհիվ կհասնեն դրանց լիարժեք կատարման, լոռու մարզի զարգացման և լոռեցու կյանքի որակի բարելավման։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։